Ես մի փոքր կխոսեմ մեր կուսակցության արտաքին քաղաքականության ոլորտում եղած օրակարգից, որտեղ սա այսօր Հայաստանի առջև ծառացած բազմաթիվ մարտահրավերներից թերևս ամենածանրն է, որովհետև 18 թվականից ի վեր Հայաստանի իշխանությունը վարում է այնպիսի արտաքին քաղաքականություն, որը մեզ որպես պետություն դարձնում է ավելի և ավելի խոցելի, և յուրաքանչյուր հաջորդ քայլը խորացնում է այն ճգնաժամը, որը մենք այսօր ունենք։ Իշխանության երբեմն անհասկանալի և հակասական քայլերը հանգեցրեցին նրան, որ Հայաստանը միջազգային հարաբերություններում տարածաշրջանային սուբյեկտից դարձավ թշնամուց կախյալ օբյեկտ։ 18-ի հեղափոխությունից հետո մեր կյանքը բաժանվել է երկու մասի՝ միջև պատերազմը և պատերազմից հետո։ Միջև 20 թվականի սեպտեմբերի 27-ը մենք դեռ ունեցել ենք նախկինում ձևավորված բարձր կարգավիճակի իներցիա և կար տպավորություն, որ միջազգային հարթակներում մեզ դեռ շարունակում են լուրջ վերաբերվել։ Սակայն պատերազմի ընթացքում նույն միջազգային հարթակների կողմից ցուցաբերված փաստացի անգործությունը, որը սակայն շղարշվում էր բոցաշունչ հայտարարություններով և Ադրբեջանին ուղված ապարդյուն կոչերով, ցույց տվեց լրիվ այլ իրականություն։ Այն գործընկերները, ովքեր 18-ին ծափահարում էին ժողովրդավարական փոփոխություններին, մատ-մատին չտվեցին պատերազմի ընթացքում, որպիսի սաստեն Ադրբեջանին, գործի դնելով այլ մեխանիզմները, որոնք այլ պարագաներում մեծ եռանդով կիրառվում են այլ երկրների նկատմամբ։ Սա արդեն պետք է Հայաստանի իշխանության համար ազդանշան լիներ, որ գործընկերներին հետ ճիշտ աշխատանք չի տարվում, բայց ավաղ, պոպուլիզմը տապալեց պրագմատիզմին և մեր ազգային շահերին։ Արևմտյան երկրները Հայաստանի հետ այսօր իրենց խաղը տանում են նույն սցենարով, ինչ նախկինում Վրաստանի և այսօր Ուկրաինայի հետ։ Տալիս են խոստումներ, կորզում են զիջումներ, որոնք այդպես էլ մնում են, իրեն խոստումները մնում են անկատար, բայց մենք կատարում ենք միակողմանի զիջումներ և ստանում ենք ընդամենը խոստումների հերթական նոր փաթեթ առանց որևէ գործնական քայլերի։ Դրան զուգահեռ այս 6 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության օրվա իշխանությունը այլ կիրառության արժանի համառությամբ շարունակում է քանդել իր հարաբերությունները միակ ռազմավարական դաշնակցի հետ։ Եվ այսօր այդ հարաբերությունները ամենացածր մակարդակի վրա են։ Հակառուսական հիստերիայի հրդեհի կրակը վառ պահելու համար ոչինչ չեն խնայում և կիրառում են բոլոր միջոցները, որոնք կան իրենց ձեռքի տակ։ Դժվար է պատկերացնել, որ այս ամենը միայն դիլետանտության կամ փորձի բացակայության արդյունք է։ Այստեղ մենք գործ ունենք հստակ պլանավորված գործողությունների շղթայի հետ։ Այս շղթայի մաս է կազմում նաև հայկական Սփյուռքի հետ կապի խաթարումը։ Օրվա իշխանությունը Հայաստանը դարձրել է գերտերությունների հակամարտության դաշտում խաղարկվող խաղադրույք։ Արդյունքում Հայաստանը շարունակում է մնալ արտաքին աշխարհի համար սկզբունք, կարմիր գիծ, դիրքորոշում չունեցող պետություն, որի շահերը միշտ կարելի է զոհաբերել տարածաշրջանում ստատուս կվոն փոխելու հեռահար նպատակներին հասնելու համար։ Անգամ եթե դրա համար անհրաժեշտ լինի Հայաստանից կորզել ինքնիշխանության, սուվերեն տարածքի և այլ կարևորագույն մասով միակողմանի զիջումներ։ Ռեֆորմիստների կուսակցության արտաքին քաղաքականության մասով օրակարգը հետևյալն է, և այն շատ հստակ է և անփոփոխ է։ Հայաստանի արտաքին քաղաքականությունը պետք է ունենա հստակ պետականամետ ուղղվածություն։ Մենք պետք է վարենք հասկանալի և կանխատեսելի արտաքին քաղաքականություն, որը կբխի բացառապես Հայաստանի Հանրապետության շահերից։ Այս պարադիգմայի շրջանակներում անհրաժեշտ է վերականգնել նորմալ արդյունավետ փոխգործակցություն ռազմավարական միակ դաշնակցի հետ, Ռուսաստանի դաշնության հետ։ Երկու երկրների քաղաքակրթական միասնությունը չի կարող սակարկության առարկա դառնալ ոչ մի պարագայում։ Մենք ակնկալում ենք Ռուսաստանի կողմից հատուկ ռազմական օպերացիայում հաղթանակ, հաղթականավարտ և շուտապույտ խաղաղության վերականգնում, ինչը կնպաստի բազմաբևեր աշխարհակարգի ամրապնդմանը։ Հայաստանը պետք է ընդլայնի և խորացնի իր հարաբերությունները Իրանի հետ, քանի որ Իրանը մեր տարածաշրջանում Հայաստանի համար առնվազն շահագից կամ բնական դաշնակից պետություն է։ Հաշվի առնելով Ռուսաստան, Իրան, Չինաստան եռյակի շրջանակներում ձևավորվող նոր համաշխարհային իրողությունները, անհրաժեշտ է գտնել Հայաստանի դերը, հստակեցնել մեր տեղը և բարձրացնել Հայաստանի Հանրապետության նշանակությունը այդ իրողությունների շրջանակում։ Շատ այստեղ մենք պետք է կարևորենք անպայման հյուսիս հարավ ճանապարհը, որը մեր համար նույնպես կլինի կենսական ճանապարհ։
մենք պետք է նաև ակտիվացնենք մեր հարաբերությունները հավաքական հարավի հետ, որի դերը նույնպես այսօր շատ բարձրանում է միջազգային հարկակներում։ Մենք պետք է վերականգնենք կապերը եւ համագործակցությունը Սփյուռքի հետ, այդ համագործակցությունը հաղորդել նոր իմաստ եւ երկարաժամկետ ռազմավարական խորություն։ Մենք պիտի վարենք այնպիսի արտաքին քաղաքականություն, որը թույլ չի տա ժողովրդավարության գաղափարները օգտագործել Հայաստանի ներքին եւ արտաքին քաղաքականության վրա ազդելու լծակ եւ գործոն, ինչպես որ դա արվում է տարիներ շարունակ։ Մենք իսում ենք ժողովրդավարական բոլոր արժեքները, մենք ճանաչում ենք երկրների անկախությունը եւ սուվերենությունը եւ տարածքային ամբողջականությունը եւ ժողովուրդների ինքնորոշման իրավունքը։ Այս հարկած կետերը իհարկե ամբողջությամբ չեն ներկայացնում մեր արտաքին քաղաքականության օրակարգը։ Մենք այս ոլորտում ունենք նաև այլ նպատակներ։ Հայաստանի Հանրապետության հարաբերությունները պետք է նաև մենք դիտարկենք մեր տարածաշրջանից դուրս գտնվող երկրների հետ, որոնք մեր առաջին հարևանության գծում չեն գտնվում, որտեղ դա էլ է շատ կարևոր։ Եվ քանի որ հիմա ձևավորվում է նոր աշխարհակարգ, դա էլ է շատ կարևոր։ Մենք պետք է այդտեղ էլ գտնենք մեր տեղը։ Եզրափակելով ուզում եմ ասել հետևյալը։ Մենք շատ լավ ենք պատկերացնում բոլոր այն բարդությունները ու խոչընդոտները, որոնք մեզ սպասում են այս ճանապարհին։ Մեր իրատեսական մոտեցումը եւ պրագմատիզմը կլինեն մեր հաջողության գրավականը, քանի որ պոպուլիզմը այսօր Հայաստանը գտնվում է պոպուլիզմի հորձանուտում գերեվարված, եւ մենք կարող ենք մեր երկիրը ոտքի կանգնեցնել միայն պրագմատիկ հաշվարկված եւ հստակ պլանավորված ինքնիշխան քայլերով։ Ինչպես արդեն ընդգծեց մեր կուսակցության նախագահ Անբաբայանը, ռեֆորմիստների կուսակցությունը անհատների կուսակցություն է, բայց երբեք ոչ մարդ կուսակցություն։ Հենվելով անհատների միասնականության վրա, մենք կհասնենք հաջողության, քանի որ ունենք վճռականություն եւ սկզբունքայնություն։ Բոլորիս հաջողություն։